Բացել կյանքի ճանապարհը։ Ոչ Արցախի շրջափակմանը։ Վաղ առավոտից Լեռնային Ղարաբաղում բազմամարդ հանրահավաք է ապա շրջափակման պահանջով։ Ստեփանակերտի հրապարակում հավաքված արցախցիներին դիմեց պետնախարար Գուրգեն Ներսիսյանը։ Վիճակն ուրհասական է, ամեն հաջորդ օրն ավելի ծանր։ Ավարտվում է վերջին դեղորայքը, մանկապարտեզներում սնունդ գրեթե չի տրվում, համայնքները մեկուսացման մեջ են։ Տրանսպորտի համար վառելիք չկա, շուտով չի աշխատելու շտապօգնության ծառայությունը։ Վերածննդի հրապարակի ամբիոնից Ներսիսյանը հարց ուղեց Հայաստանին, Ռուսաստանին, միջազգային հանրությանը. Ձեզ ինչ է անհրաժեշտ, ինչին եք դուք սպասում, ուզում եք այս հրապարակում ամեն օր մենք մարդկանց դիակներ ունենանք, որ արձագանքեք։ Բավական է, բավ է մեր ժողովրդի կյանքի հաշվին խոշոր քաղաքականությունների արևմուտք Ռուսաստան հակամարտության վարումը։ Հրապարակում էին նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, որոնք սակայն ելույթ չունեցան։ Հարությունյանն այսօր հրատապ միջոցների պահանջով նամակներ է ուղարկել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ պետությունների ղեկավարներին, Եվրոպական խորհրդի նախագահին, վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այսօր արդեն ահազանգի կոչնակը հնչեցնելու հերթական պահն է։ Մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը նահազանգ հնչեցրեց. Սովի իրական սպառնալիք կա, մեկ ամիս է հումանիտար դեռներ չեն մտել Արցախ։ Մարդու իրավունքներ ասում եք։ Ուրեմն ասեք ինձ, ես ինչպես նայեմ այս ժողովրդի աչքերին եւ ասեմ, որ իրենք էլ ունեն իրավունքներ։ Ես ինչպես նայեմ թերսնուցման մեջ գտնվող հղի կնոջ աչքերին, որի երեխան կարող է արատներով ծնվել։ Ես ինչպես նաև այն մայրերի աչքերին, որոնց օրվա ամենամեծ երազանքը իրենց երեխայի համար մի բուր միրգ կամ քաղցրավենի քայթայթելն է։ Ես ինչպես նաև հերթերում կանգնած հազարավոր մարդկանց աչքերին, որոնք ժամերով հերթ են կանգնում մի բուր շաքարավազ կամ ձեթ ստանալու համար։ Ցուցարարները երթով շարժվեցին դեպի Կարմիր Խաչի Ստեփանակերտի գրասենյակ, ապա ռուս խաղաղապահների տեղակայման վայր օդանավակայանի տարածքում։ Ռուս խաղապահներին եւս պետք է ներկայացվի Արցախն ապաշրջափակելու եւ հումանիտար աղետի ընթացքը դատարեցնելու պահանջ խնդրանք, որից հետո մեր հանդիպումը կշարունակվի նորից այստեղ վերածննդի հրապարակում։ Գրեթե ամենօրյա ռեժիմով խաղաղապահների հետ բանակցությունների ավարտին պետնախարար Ներսիսյանը տեղեկացրեց, ռուսական կողմն ընդունել է, որ անելիք ունեն։ Հաշվի առնելով նաև մեր ժողովրդի պահանջը, հիմնավոր պահանջը եւ մեր հետագա բոլոր քայլերը, պարտավորվել են ամենօրյա, ամենժամյա ռեժիմով տեղեկությունը փոխանցել Ռուսաստանի Դաշնություն եւ պարտավորվել ընդունել, որ իրենք ունեն աշխատանք անելու, անհապաղ իրավիճակը կարգավորելու եւ հումանիտար ճգնաժամը վերացնելու ուղղությամբ։ Մի խումբ ցուցարարներ վրան ներտեղադրեցին խաղաղապահների գրասենյակի մոտ, վրանային ավան է ստեղծվել նաև Ստեփանակերտի կենտրոնում, ցույցն անժամ կետ է։ Որպեսզի մենք ոչ թե խոսենք Արցախը լքելու, ոչ թե խոսենք Արցախի բնակչությանը ինչ-որ հումանիտար միջանցք տալու եւ Արցախից դուրս գալու, այլ բացարձակապես մոռանանք նման անհեթեթ, հիմար եւ տարբեր տեղերից ներդրված նման մտքերը։ Մինչ այսօր ցուցարարները կհասնեին Կարմիր Խաչի գրասենյակի մոտ, Ադրբեջանում Կարմիր Խաչի ներկայացուցչության ղեկավարին ընդունել է արտգործնախարար Ջեհուն Բայրամովը, հայտարարելով, թե Ղարաբաղի հայերի կարիքները բավարարելու համար Բաքուն չի բացառում Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով օգնության հնարավորությունը։ Ինչ վերաբերում է Լաչինի միջանցքին, ապա Ադրբեջանը հնարավոր է համարում միայն անցումը բժշկական նպատակներով, այն էլ Կարմիր Խաչի միջնորդությամբ եւ անցակետի կանոնների պահպանմամբ։ Ընդ որում, ըստ Բաքվի, հանդիպմանը քննարկվել է նաև Ստեփանակերտում միջազգային կառույցի գործունեությանը վերաբերող հարցեր։ Արցախը շրջափակված է 7 ամսից ավելի։ Վերջին 1 ամսում Ադրբեջանն արգելել է նաև սննդի, դեղորայքի ու վառելիքի փոխադրումը Հայաստանից, պատճառաբանելով Հակարի կամրջի վրա միջադեպը, երբ ադրբեջանցիները փորձել էին դրոշ տեղադրել Հայաստանի տարածքում, իսկ հայկական կողմը կրակոցներով կանխել էր։